Էլեն, ի՞նչ դեր ունի երաժշտությունը քո կյանքում։ Երաժշտությունը իմ կյանքում ունի շատ մեծ դեր, երբ որ ես ինչ-որ պահ եմ ապրում, իմ գլխում միշտ պատտվում է մեղեդի, որպես այդ պահի soundtrack, բայց ես չեմ կարողանում արտաբերեմ, քանի որ երաժիշտ չեմ, մենակ կարողանում եմ ինքս լսել։ Իսկ մեր հյուր Սուսի Սողոյանի մոտ այդ ամենը ստացվում է դրա համար, ինքը երաժիշտ է, երգիչ է, քահան է։ Սուսի, երբ հասկացար, որ քո մոտ ստացվում է զգացած այդ ներսինը տալ երաժշտությանը։ Իրականում երբ որ 6 տարեկան էի, առաջին քայլերը սկսվել է երաժշտական դպրոցից։ 10 տարի սովորել եմ երաժշտական դպրոցում վոկալ։ Այո, այդքանից։ Հետո երաժշտական դպրոցը ավարտելուց հետո գնացել եմ երկի պետական թատրոն, էլի վոկալով։ Բայց քանի որ երաժշտական դպրոցում մենք ունեինք երգչախումբ, ու մեր երգչախմբի խմբավարը մեր բոլորի համար ցենտ շատ ոգեշնչող կերպար էր, իմ մեջ նաև հետաքրքրություն էր առաջացել խմբավարության մասով, ու արդեն երկի թատրոնն էլ ավարտելուց հետո ընդունեցի կոնսերվատորիա որպես խմբավար։ Իսկ դու նաև նվագում ես։ Այո, դաշնամուր եմ նվագում, էլի երաժշտական դպրոցից սկսել եմ, ու մինչ օրս։ Այսինքն այն դասական բանը չի, որ մեր երեխան պետք է գնա երաժշտական դպրոց, ցանկացած գնացել է։ Հա, չէ, միայն իմ ցանկությամբ եմ գնացել։ Ընտանիքումս էլ վստահ եմ, որ ինչ ուղղություն են ընտրեի, այդ աջակցությունը զգալու էի, ու նույնը երաժշտության մասով։ Պետքս հարց, ով է քո ամենամեծ աջակիցը քո արվեստով։ Իրականում ամենամեծ աջակից չեմ կարող նշեմ, քանի որ ընտանիքիս անդամները, մամաս, պապաս ու եղբայրս, երեքն էլ ամեն բան անում են հնարավորության մեջ, ու նույնիսկ ավել, թե ընկերներս, թե շրջապատումս ինձ ցանկացած հարազատ մարդ։ Իսկ ում կարծիքն է քեզ համար ամենակարևորը, որ չգիտեմ, առաջինը գրես երգդ, երգիտ բառերը կամ երաժշտությունը միանգամից իրեն կուղարկես։ Իրականում սենց մի հատ պահ կա, որ երբ որ երգ եմ գրում, մինչև այն պահը, որ ինձ դա դուր է գալիս, մինչև դա երբեք ոչ մեկին ցույց չեմ տալիս, ու այն պահին, երբ որ ցույց եմ տալիս, այդ պահին արդեն ես վստահ եմ, որ օքեյ ամեն ինչ։ Իսկ սեփական ֆիլտրներով գնում ա դառնում։ Հա, անպայման, քանի որ այդ ինքնակնդատությունը իմ մոտ մի քիչ կարող է դաժե չափից ավելը, ու մինչև մի, չգիտեմ, ամիսներ աշխատեմ, նոր կհամարեմ, որ օքեյ, վերջ։ Գիտեմ հայտնի երգի երաժիշտների դեպքում, որ ասում են, «Այս երգը գրեցի 15 րոպե»։ Օկեյ, բայց հաստատ ոնց որ 15 րոպեում չես ձայնագրի, գործիքավորում չես ապահովի։ Բայց ինձ մի հատ այլ հարց է հետաքրքիր, թե ոնց ես ենթադրում, որ եթե կոմոդ արագ process-ա կամ ինչ-որ սևագրեր ունես պատրաստի երգեր, բան որ պատրաստ են դառնալ երգ, ոնց ես ընտրում, որ այս մեկը պիտի դառնա այս երգը, որը կսնուցվի գործիքավորմամբ ու կդառնա երգը, որը կսպառեն մարդիկ կլսեն։ Իրականում հնարավոր է, որ նական արտիստներ ում համար ովքեր կարան 15 րոպեում գրեն ու համարեն, որ վերջ ու լրիվ օքեյ է, բայց իմ մոտ ես հիմնականում օրինակ չեմ կարող արթնանամ, գնամ նստեմ, երգրեմ, քանի որ պետքա ինչ-որ կյանքից էմոցիաների կամ ինչ-որ ապրումների այդ ռեսուրսը հավաքվի, որ ես արդեն կարողանամ որպես արդյունք ինչ-որ երգ sense ասած, այսինքն կարելի է ասել, որ քո ստեղծած երգերը ինչ-որ շփով քո կյանքն են, հա, ցանկացածը, այո, քանի որ անգամ եթե ինչ-որ էպիկ պատմություն եմ լսում կողքից, դրա շուրջ ես իմ կարծիքով արհեստական եմ, որ ես ինչ-որ այլ մարդու X պատմության հիման վրա ինչ-որ բան գրեմ, ու իմ ոչ ցանկացած բան ինչ-որ կյանքի փուլից կամ պատմությունից ինչ-որ մի բան, որը իմ վրա ինչ-որ ազդեցություն ա ունեցել, լավ կամ վատ, արդեն էական չի, դրա արդյունքն են ցենց ասած։ Իսկ քո երկերի բարերը այտենց գախնազերծված փոխաբերություններով են, թե ոնց կան, ենց ասում ես։ Դու չես վախենում, որ կհասկանան։ Չէ, իրականում կան երկեր, ու հիմնականում տենց են, որ տենց ոնց որ ինչ-որ կոնտեքստ են պարունակում, որ վստահ եմ քիչ մարդիկ կարող են հասկանալ, բայց ինձ այդ միտքը դուր է գալիս, օրինակ, որ թեկուզ ինչ-որ X նախադասություն կարող է
շատ մարդիկ մի կերպ հասկանան, բայց ինքը լրիվ այլ իմաստ ունենա, ու թեկոս որ մի քանի հոգի դա կհասկանան, ինձ այդ միտքը դուր է գալիս։ Արձագանքներին հետևում ես քո ստեղծագործությունների նկատմամբ։ Արձագանքներին տենց համենայն դեպս շատ չեմ վերապրի, օրինակ, բադ կոմենտները եւ այլն, բայց տենց կարդում եմ կոմենտները եւ այլն։ Երբ որ լավ բան եմ գրում, ինչ որ բան փոխում ա քո մոտ, թե գուցե ավելի լավ բան էր հաստատում, որ հա պետքա շարունակեմ։ Չէ, իհարկե, ինչ որ այդ ամեն կարդացած լավ բար կապ չունի անծանոթի կողմից, թե հարազատի, թե ուղակի ծանոթի, սենց ոնց որ ինչ որ չգիտեմ, approval լինի, որ okay։ Վստահ եմ եղել քո մոտ այն շրջան, որ մտածել ես վերջ էլ չեմ ուզում զբաղվեմ այս ամեն ինչով, որն ա եղել այդ շրջանը, ինչի ես տենց մտածել։ Ինձ թվում ա, որ ես այդ շատ հազվադեպ մարդկանցից եմ, որ երաշխության հարմով երբեք տենց միտք չեմ ունեցել։ Երանելի։ Քանի որ մենակ եմ, որ ես թեկուզ տենց տրամադրությունն այի մոտ, ամեն ինչից հոգնած եւ այլն, ես այդ տրամադրությունը հաղթահարում եմ երգրելով, արդեն ստացվում, որ ես չեմ կարա այդ ստոպ տա։ Դրա համար այդ մտքերը հիմնականում չեն եղել։ Դասած։ Ես ուզում եմ խոսանք մի քիչ ավելի նրա մասին, թե ինչ նշանակում լինել երաժիշտ այսօր ու Հայաստան։ Ոնց հա, ինչ առաջինը մտքի կգա, հետո մենք արդեն մեր հարցերը կտանք։ Այդ մի քիչ շատ ինդիվիդուալ է, քանի որ ամեն մարդու համար այլ է։ Քանի որ ամեն մարդ ունի իր ռեսուրսները տարբեր տեսակի, ին դեպքում կարամ ես պատասխանեմ, որ ինչ որ միտեղ այդ շատ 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 ավելի բաներ ական ուղակի երկը գրելը, քանի որ երբ որ այդ երկը գրում ես, հետո դա պետքա առանջերով կանել, հետո պետքա միքս մաստեր, հետո եթե պետքա լինի տեսահոլովակ, պետքա մեյքափ արտիստ, մազեր, ինչ որ ու այս ամեն ինչը պետքա դու անես, քանի որ այնց ա ստացվել, դեռևս թիմ չկա։ Այո։ Իսկ ինչ դժվարություններ ա բախվում երաժիշտը Հայաստանում։ Ինձ թվում է, էլի մենակ եկեք իմ փորձով պատասխանեմ, քանի որ մենակ քոչի մասին ենք խոսում։ Հա, իհարկե։ Իմ մասով, օրինակ, այդ մենտալ մեկել, չգիտեմ, ինչ որ բաներ ա լինում։ Բլոկեր։ Նախանց, հա, թե մրցակցություն, թե։ Չէ, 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 մրցակցության մասով իմ մոտ այդ լրիվ 0 ա, քանի որ իմ համար երաժիշտ լինելու ամենակարևոր բանը ինդիվիդուալ լինելն ա։ Օրինակ, եթե հարց լինի, թե ինչն է իմ արվեստի մեջ ինձ դուր գալիս, ինձ դուր է գալիս, որ այդ ես եմ։ Դրա համար այդ մրցակցությունը մի քիչ չկա իմ մոտ։ Այլ ուղղակի, օրինակ, տարբեր ռեսուրս է ստացվում, թե էմոցիոնալ, թե ֆինանսական, ու թեկուզ արձագանք չի լինում, կամ այնքան չի տարածվում, ինչքանի որ մտածում ես, որ դա արժանի է, արդեն ինչ որ մենթալի մի քիչ պատ կարող ազգաց։ Այդ էլ օրինակ դժվարություն իմ կարծիքով։ Բայց ինձ թվում է այդ դժվարության ժամանակ էլ կարող է ստեղծագործել։ Հա, կարող է, այո։ Օրինակ չեն դստի, չէ՞։ Այո։ Դրա լեքսի մեջ ահագին գումար, նույնիսկ առաջ խաղացման վրա, բայց հարությունը չի հասնում քո ստեղծածին, ինձ թվում է հայրոք բարդ է, դա էլ բարդ է, հարցումը կուզենենք ավելի շատ մարդ նայեր։ Իսկ դու կարևորում ես հայտնիությունը, այդ քեզ համար ինչ նշանակություն ունի։ Հայտնիությունը որպես այդպեսին իմ կյանքում չի եղել երբևէ, այտենց համար մեկ պրիորիտետ։ Իհարկե, որ դա լինի, բնականաբար շատ ավելի ճանապարհներ կբացվեն քեզ համար։ Այո, շատ ավելի շանսեր, ավելի մեծ ճանապարհներ։ Բայց ամենայն դեպս իմ համար կարևորը, որ երկը ինչ որ բովանդակություն ունենա, քո արածը լինի քո մասին։ Եթե անգամ դա շատ լսելի չի լինի, քանի որ գոյություն ունի երաժշտական ինտելեկտ, որը որ ամեն մեկի մոտ տարբեր լեվելների վրա է, ու չես կարա դու պահանջես, օրինակ, հասարակությունից, որ ես այսքան տարի սովորել եմ, ես այս իմ կարծիքով լավը, լավը ու որակովը, դու էլ պետք է ես ընդունես, չէ, դրա համար իսկ պետք է չկախվեն դրանից։ Համենայն դեպս աշխատում եմ այդ ուղությամբ, բայց չեմ կարա ասեմ, որ իմ համար համար մեկ բանը հետ է։ Երևի ավելի շատ որակ տալը ու ինքս ինչ չկորցնելը, ասենց ասեմ։
Այս որովհետև հենց այդ թեմայի շուրջ մի հատ հարց ունեի, որ ինչեւ եթերը ոգևորված է, ես մի հատ լավ հարց ունեմ։ Այս էլ լավ հարցն է։ Պատկերացրու քեզ առաջարկա անում ընդհանրենք դուետի արտիստ, որին դու ընդհանրապես չես էլ համակրում կամ իր արվեստը քեզ դուր չի գալի, բայց կարա ինչ-որ իմաստ ստեղծեք, բրցնեք ու այդ քեզ կբերի լիքը հայտնություն։ Բայց միևնույն ժամանակ հիշում ենք, որ ինքը քեզ դուր չի գալի, կանա ստենց բան թե չէ։ Հաստատ չեմ անի, քանի որ տեն շանսեր իրականում երել են։ Բայց տյանքում վորակի փոխարեն ոչ մի այլ բան չեմ ընտրել։ Այսինքն ինքս իմ ընտրած ճանապարհից չեմ շեղվի, որովհետև ստեղ ավելի հեշտ է։ Հեշտ է։ Չէ, ուզում եմ ասեմ, չեմ շեղվի, ավելի հեշտ է դեպի։ Ահա։ Քանի որ շատ-շատ տարբերակներ կան, օրինակ կարաս մի քանի հատ պապսա երկանես, որը որ էլի ես ընդունում եմ այլ մարդկանց արած, բայց դու չես անի։ Ես չեմ անի այնքանը, որտեղ ես գիտեմ, թե ես ինչ կարամ անեմ։ Ու չեմ ուզում դրանից այս կողմ կամ այն կողմ գնալ։ Հրաշալի պատասխան, ես շատ գոհ եմ։ Սուսի, դու ստեղծագործում ես թե հայերեն, թե անգլերեն, թե երկերում միքսում ես երկու լեզուները։ Երբեմն հայերենը բավարար չի անում անգլերենին անցնելու նպատակով, թե գուցե հայերենը ինչքան էլ ասում ենք ճկուն է, բայց եր ժամանակից ռիթմի համար գուցե ինքը այդքան էլ ճկուն չի, չգիտեմ։ Ինչ հարաբերությունների մեջ ես հայերենի հետ։ Իրականում նախ անգլերենը շատ ավելի շատ ունի, օրինակ մի վանկանի բառեր, դրա համար շատ ավելի հեշտ է անգլերենով բառեր գրելը։ Բայց ամենայն դեպս իմ համար շատ-շատ կարևոր է հայերենով ստեղծագործելը, ու դրա համար ես ունեմ ստեղծագործություններ թե հայերենով, թե անգլերենով։ Ուղղակի սենց մի պահ կա, որ երբ որ մեղեդին գալիս է մտքիդ, դու արդեն այդ ինչ-որ չգիտեմ, կարող է այդ բառերը փոխվեն քո մտքի եկած, բայց ինչ լեզվով որ եկել է, ես աշխատում եմ հենց այդ լեզուն պահեմ։ Ահա։ Քանի որ օրինակ ինչ-որ նախադասություն կարող է գլխումս վրա հայերենով, ես դա երբեք չեմ փոխի անգլերեն ու ընդհակառակը։ Դե հա, իմաստն էլ կարող է ինչ-որ չափով գործի։ Հա, քանի որ եթե այո, մեկին մեկ նույն բանը չես կարողանա ասել, իսկ ասելու դեպքում էլ տարբեր է բառերը, բանկերը եւ այլն։ Չէ, հայերը ստեղծագործելը իրականում շատ կարեւոր է, բայց ես հասկանում եմ նաեւ, որ այդքան էլ պրակտիկ լեզու չի հայերենը ստեղծագործելու համար, դու ելես տենց մտածում։ Ես իրականում մտածում եմ, որ հայերենը շատ մեղեդային է, բայց հայերենը իրականում շատ-շատ սիրուն լեզու է իմ համար, ու իրանով հնարավոր է ստանալ շատ սիրուն թե երկեր, թե պոեմներ, չգիտեմ, պոեմներ, որ հաստատ շատ դու չես սիրում, բայց բայց ամեն դեպքում չեմ փորձում ինձ դնել ինչ որ քարակուսի մեջ, որ հայերենով կգրեմ անպայման կամ անգլերենով կգրեմ ու մի գաղտնիք բացեմ, օրինակ ես ընդհանրապես չեմ սիրում, որ մի երկի մեջ օգտագործվում է թե հայերեն, թե անգլերեն։ Ես էլ ահա որ չեմ սիրում։ Բայց ես ունեմ տենց երկիջը։ Քանի որ այդ ուղակի տենց է ստացվել, ես չեմ ուզեցել արհեստական իրան փոխեմ, որովհետև այդ ուղակի տենց է իմ միտքը կը։ Միտունը անգլերենով է մտքի տեկել, միտունը հայերեն։ Չէ, այդքան տենց չէ։ Ամենայն դեպս կարծում եմ, որ կարևոր է պահել այն ինչ որ մտքի տա։ Տվյալ պահին դու ստեղծագործում ես, գրում ես, ինչ որ երկի վրա աշխատում ես։ Հա, իհարկե, հենց այս պահին մի քանի պրոյեկտ ունեմ, երկի, որոնց վրա աշխատում եմ, EP եմ գրում, ու որոշ երկերի վրա արդեն նույնիսկ մինի ալբոմ։ Այո։ Որոշ երկերը արդեն պրոցեսի մեջ են։ Իսկ արդեն թվարկվածներից ոմանք տեղ կգտնեն։ Ոչ, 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 ոչ։ Հա, լիովին նոր բան։ Այո։ Ոչ է կներկայացնես։ Այդ EP-ն լինելու է synth pop։ Ահա։ Քանի որ հիմա ավելի շատ այդ էլեկտրոնային սաունդները եւ այլն, շատ այս պահին դրան եմ ավելի հակված։ Չգիտեմ օրինակ ինչ կլինի մի տարուց կամ երկու տարուց, բայց ամենայն դեպս հիմա տենց եմ զգում դրա համար։ Իմ զգացածից հեռու չեմ գնում ամենայն դեպս։ Ես ոնց հասկանում, դու ավելի շատ նախընտրում ես ալբոմներով թողարկում անել, հա, ոչ թե օրինակ առանձին երգեր։ Մինչև այսօր միայն single-ներ եմ թողարկել։ Ուղղակի մի հատ շրջան եկավ յանքի, որ այդ ժամանակ այնքան էմոցիոնալ ռեսուրս էր կուտակվել, որ պետք էր միտեղ, որ ես սկսեցի երգեր գրել
Ու ընդհանրապես մտադրված չէի, որ դա EP որպես կթողարկեմ, բայց քանի որ հասկացա, որ այդ բոլոր երգերը ոնց որ մի կետից են եկել, այսինքն իրենք ընդհանուր թել ունեն իրար մեջ, դրա համար հասկացա, որ ավել լավ է որպես EP իրենց ներկայացնել։ Այսպես է ծնվում են փաստորեն ալբոմները, էլի։ Այո, ես իրականում այսքան ժամանակ չէի մտածում, ինչի են ալբոմներով թողարկում, չգիտեմ։ Ոնց են որոշում ես երկը պետք անեցել ինձ։ Մտածում էի ավելի հարմարը առանձին երգեր, որտեղ առանձին երգերը, չգիտեմ, հիշվող կլինեն ավելի, քան որ ալբոմով ես թողարկում։ Բայց փաստորեն։ Լավ, բարի տափակ հարց տանք, էլի, որ բոլոր երաժիշտներին մասնավորապես բան, անկախ տալիս են, ում արվեստն է քեզ մոտ երաժշտական առումով։ Օյ, հետո էլ խոսենք Հայաստանից։ Օքեյ։ Իրականում հստակ պատասխան այս հարցին չկա, քանի որ ինչքան դու ապրում ես, այսինքն experience ես անում, շատ-շատ բաներ դու որ տարիքում ուզում ալինես, առաջին անգամ ես առերեսվում, հետևաբար անընդհատ, անվերջ ցիկլա տարբեր հոգեվիճակների, առաջին անգամ զգացողությունների միջով ես անցնում, ու դրա համար ամեն այդ ժամանակահատվածում փոխվում է։ Ուրեմն արի խոսենք հենց այն ալբոմը, որը սպասվում է, այդ քո նոր նախագծերի մասին, որ ինչ ինքը կարա մեզ հիշեցնի կամ ինչի ես դու ավելի շատ ձգտում։ Նոր ալբոմը ինձ թվում է չեմ կարա ասեմ, որ ինչ-որ մեկից ոգեշնչված է, քանի որ այդ կոնկրետ ոգեշնչված է ինչ-որ կյանքի իրադարձությունից։ Իսկ դրանից զատ հենց այս պահին, որ արտիստ նշեմ, կարամ առանձնացնեմ Ջեյմս Բլեյքին, Թեյմ Իմպալա, այդքան երևի այս պահին դրության։ Իսկ Հայաստանում գործող, չգիտեմ, երաժիշտներից, երգիչներից ում ես սիրում։ Հայաստանում կա մի կոմպոզիտոր ու կատարող դաշնակահար, չգիտեմ, եթե իր մասին լսել եք, Արմանը Փեշտմալջան, որ իմ համար բոլոր են կարևոր կետերը, որ արտիստը պետք է ունենա, իր մեջ կա, այսինքն իր բոլոր ստեղծարարությունները ուղղակի ինքն են, ամեն բանը ինդիվիդուալը, ու պլյուս էս ամեն ինչին նաև գումարվում է, որ շատ ակնհայտ է, որ ինքը ունի երաժշտական մեծ պաշար, անվերջանալի պաշար, այդքանը։ Այսինքն, երբ որ խոսում ենք երաժշտության մասին, որը ստեղծում ես, դու պետք է հաշվի առնենք, որ ինքը մասսայական փոփը չի։ Հայց թվում է։ Որովհետև ինձ թվում է փոփ արվեստի դեպքում լրիվ ուրիշ նախապայմաններ են գործում, իսկ ստեղծագործելու դեպքում, որ դու ուղղակի նստում ստեղծագործում ես, այդ ուրիշ է։ Հա, ու իմ մոտ օրինակ կան երգեր, որ ուղղակի այդ պահին մեղելի ինչ-որ ստանդարտ ֆորմայով եկել են, ու ուղղակի տենց են եկել, դրա համար ես չեմ փորձել իրեն սարքեմ ինչ-որ դժվար մենտալ ավանգարդ, պրոգրեսիվ կամ ինչ որ էքստրա բովանդակալից ինչ որ մի բան, չէ, ուղղակի իրենք տենց են եկել, ես տենց երգեր եմ ունեմ օրինակ։ Իսկ օրինակ նայ, դու գրում ես երգ, գրում ես երաժշտություն, որոշում ես, որ պետքա թողարկես, ինչ փուլերով է անցնում այդ process-ը։ Սկզբում իրականում կենտրոնանում եմ, որ երգը իր թե տեքստը, թե երաժշտությունը ես լրիվ իմ սրտով լինի, ինչպես հասկացաք, շատ եմ հենց զգացական մասին կարևորություն տալիս, երբ որ երգը արդեն կոնկրետ ես քո ուզածով ալ լրիվ, հա, լրիվ արդեն զգում եմ, որ չկա այլ փոխելու բան, արդեն հասկանում եմ, թե օրինակ ով կարա սրա պրոդյուսանի ու զգա հենց ոնց որ հա մեկին մեկ, բնականաբար ոչ մեկ ոչ մեկի պես չի զգում, դե մոտ լինի, ամեն մեկին է տարբեր, այո, որ մոտ լինի իրար, քանի որ միլիոն հատ պրոդյուսանող կա, ովքեր որ շատ լավն են, բայց ամեն մեկը օրինակ մի տեսակի բանը, կարող է ես X երգ գրեմ, մտածեմ, որ այ այս մարդը շատ իդեալական կանի, բայց մյուս երգը մտածեմ, որ չէ, այն մեկը կանի, ու այսինքն երևի նորմալ պրակտիկա, որ անես, աշխատես նույնիսկ այն մարդ հետ, որ մտածում էր, որ լավ կլինի, բայց այտենց դուր չգա ու չթողարկես։ Հա, լրիվ նորմալ։ Կամ ամեն երկը տարբեր մասնագետների հետ էլի։ Հա, իհարկե։
Շատ նորմալ է։ Նեղանալու հարց չկա։ Հա։ Դու հուսով եմ, որ չեն նեղանալու։ Պետք է այսօր այդ անկեղծ զրուցել նրանց հետ։ Ես ուղղակի մի քիչ անկեղծ եմ զրուցում, իսկ այն դրանում է խնդիրը։ Ճիշտ է, չես ձգտում, ոնց ասացիր, մեգա հայտնիության կամ առաջնահերթությունը չի դա, թեև բնականաբար լավա որ լինի, որ համ եկամտի աղբյուրը համեմ, որ ճանաչեք ինձ իմ արվեստն է։ Բայց ոնց որ սա ուզում ավելի շատ կարծիք, քան թե սեփական փորձ, որովհետև չգիտեմ ունեցել ես այդ փորձը թե չէ, Հայաստանում ըստ էության, երևի չգիտեմ, 10 թվականից հետո կամ գուցե ավելի շուտ շոու բիզնես չկա, անկախ ժանրից։ Հիմա տենց չեմ հասկանում, չի հասկացվում, թե երաժիշտը ինչ փուլով է անցնում, որտեղ է հանդես գալիս, որտեղ ես դու իրան սպառում, մի քիչ այդ ամեն ինչը լղոզված է ըստ իմ պատկերացումների։ Արդյոք ես ճիշտ եմ, ու եթե կարող ես մի հատ նկարագրել, թե երաժշտական առումով Հայաստանում ինչ խմորումներ են տեղի ունենում։ Ներքին խոհանոցը նկատի ունի։ Այո, նամակ բարձր չէ, որ մարդը գնացել է երկի պետական ու այս մարդու աշակերտն է, ինքը հանգիստ թողարկում է երգ, գրում են այդ երգերը, դա նույնիսկ գիտենք ովքեր են այդ երգերը գրում ու համ լավը կար համ վատը։ Հիմա մի քիչ չես հասկանում, այդ բեմը մի տեսակ լղոզված է։ Բացի լղոզվածը, նաև ավելացնելով Քրիստիանի ասացին, աուրան, մթնոլորտ, ատմոսֆերան, առաջ իմ կարծիքով ավելի, չգիտեմ, բոհեմական էր ինչ-որ, հիմա շատ չոր ու ցամաք է։ Դու ինչ ես մտածում։ Ես լիովին համաձայն եմ ձեզ հետ։ Բայց օրինակ հիմա պետք է նշենք, որ սերնդափոխություն իրականում կատարվում է, քանի որ բազում արտիստներ արդեն սկսել են ռեալիզացվել ինչ-որ նորմալ երկերով, ոչ թե, չգիտեմ, այն ինչ որ մենք տեսել ենք ու շատ հարցված ենք։ Ինչ որ գրվում տալիս է, տալիսին։ Հիմա ինձ թվում է արդեն ինչ որ այդ մի քիչ ճիշտ է, կես քայլով կարող է դեռ առաջ գնացած լինեն, քանի որ այդ արտիստներն էլ դեռ շատ քիչ են, բայց ինձ թվում է ամեն ինչ տենց փոքր քայլերից է սկսվում։ Իսկ ըստ քեզ ինչն է քանակի վրա ազդում Հայաստանում, որ երաժիշտները քիչ են ակտիվ ստեղծագործող ու այտենց ժամանակակից երաժշտության մասին է խոսքը, էլի դասականի մի կողմ թողած օրինակ։ Իրականում ինձ թվում է, որ հասարակությանը դժվար է համ տալ այն ինչ որ ինքը կլսի, համ դրա մեջ ներառել քո ինդիվիդուալությունը։ Բայց օրինակ կան մարդիկ, հենց հիմա գործող արտիստներ, որ իրականում իրանց մոտ ստացվում է այդ երկուսն են անել, քանի որ այդ ընդհանուր գիծը իրան գտել են ու այդ բնականը։ Բայց եթե պետքա դա արհեստական անես, այսինքն քեզ օրինակ ստեղից կտրես, ստեղից կտրես, որ մի քիչ ստեղ հարմար լինի, հա, հա, տեղավորվես։ Կարծում եմ չարժի։ Բայց լրիվ կան մարդիկ, որ իրանց համար լրիվ լավ առումով եմ բնականաբար ասում, որ իրանք կարող են այդ թելը գտնեն, որ համ իրանց են պահում, համ իրանց իդեաները, համ էլ հասարակության մեջ հնարավոր է լինում էլի ռեալիզացվեն։ Բայց կարելի է սկզբնական շրջանում քո ասածի նման մի քիչ կտրել այդ թելը, ինչ որ լսարան ձեռք բերել, հետո արդեն շարունակել լրիվ պահելով քո ինդիվիդուալությունը, ոնց որ դու կարևորում ես ամենաշատը։ Հա, ռիսկային է շատ դա։ Չէ, իրականում այդ շատ տարածված ու օքեյ տարբերակ է, շատ-շատ մարդիկ, այո։ Շատ մարդիկ տենց են անում, քանի որ ի սկզբանե ինչ որ երկեր են թողարկում, որոնք որ սիրուն, օրինակ երկեր են փոփ, ոչ իրանց հաստատ կլսեն աշխարհը եւ այլն։ Բայց ես տենց չեմ ուզում անել։ Սուսի, երաժշտությունից դուրս կամ գուցե երաժշտության մեջ այդ հարցի պատասխանը քո մոտ, ինձ հետա քիրա քո վախը ո՞րն է։ Երաժշտական առումով երևի չունեմ։ Ահա։ Իսկ առհասարակ չգիտեմ, շատ չեմ մտածել այդ հարցի շուրջ։ Լավ, լավ, չստացվում։ Ես պետք է հանել ինձ։ Չէ։ Լավ։ Բայց երաժշտական առումով չունես վախ ոչ քո ուզած տարբերակով ռեալիզացվելու կամ ընդհանրապես չռեալիզացվելու, հա։ Ռեալիզացվել ոնց որ այդ բառը կարանք մի քանի առումով հասկանանք, եթե դու նկատի ունես, որ ռեալիզացվել հասարակության մեջ, այսինքն հայտնիության առումով,
Չեմ վախենում դրանից ընդհանրապես։ Համենայն դեպս ես ամեն բան ինձնից հասնող, քայլերը ամեն ինչ անում եմ, որ դրան հասնեմ, բայց էլի եմ ասում, այդ իմ համար մեկ բանը չի, որ հայտնի դառնամ։ Եվ այլն, քանի որ այդ չի իմ համար երաժիշտ բառի ոնց որ definition-ը։ Ու այդ իսկ պատճառով այնքան էլ չեմ վախենում, եթե այդ նկատի ունեի իհարկե ռեալիզացնեմ։ Քանի որ տենց խոսացինք դժվարություններից, ինչ որ նույնիսկ հասարակություն երաժիշտ կապի ստեղծագործող մարդուկ միջև կապի մասին, ըստ քեզ մեր հասարակությունը պատրաստ է ժանրային բազմազանության, անընդհատ նոր երաժշտություն լսելու, բացահայտելու ու վերջում էլ մի հատ արտիստին քաջալերելու մասնավորապես ֆինանսական կամ, չգիտեմ, տարածելու իմաստով։ Այսինքն ինդի արտիստները ոնց են համերգներով են գումար աշխատում, ամեն մի հատ, չգիտեմ, ստորիում հիշատակումից ուրախանում են, որ եւս 100 հոգի կարող է իր արվեստին իմանան, ճանաչեն։ Արդյոք մեր հասարակությունը կարում է այդ տա, թե դեռ թերանում է։ Նորինակ իմ մասով դեռ չեմ կարող ասեմ, որ ես այդ տանում եմ, քանի որ սինթփոփ եմ անում, որը որ շատ երբեք չի եղել ինձ թվում, հա։ Բայց կան օրինակ հիմա արտիստներ, որ R&B են անում ու դա սիրվում է, լսվում է։ Այսինքն ինչ որ միտեղ, ինչ որ այդ փոփոխությունը ես համենայն դեպս նկատում եմ։ Որ ինձ թվում է քայլ առ քայլ ճիշտ է դժվար, դանդաղ, բայց կգանք դրան։ Այդպես։ Soundtrack չունես այս էպիզոդի համար։ Սսի երգը։ Ալիքների մեջ, այսօր առավոտվանից էտա ուղեղումը։ Ինչ ես ասում։ Ես մի անգամ հիշում եմ, քո երկը դրեցի իմ վրացի ընկերների մոտ, ասես, ինչ լավ, նա իրանք էլ իրանց վրացական բաներն էին դնում, ասես, մեր մոտ միջ մշակութային հաղորդակցություն եղավ, որ մենք էլ ունենք լավ արտիստներ, դուք էլ ունեք լավ արտիստներ, ի վերջո գնահատենք մեր լավ արտիստներին։ Շոր, ես մտածում եմ, որ այն հարցիդ վերադառնալով, ես երևի ավարտից հետո էլի, հա, հիմա շատ կան ժամանակակից արտիստներ, ովքեր աշխատում են, չգիտեմ, անթադ երկեր են թողել։ Հալիկը փախած բաներ անում։ Լուրջ կան էլի, հա, այնպես չի որ քիչը։ Իրոք շատ են։ Ես ասում եմ, որ մի հատ բան բազա հավաքվի, ահագին մարդկանց ցանկ կլինի։ Հա, բայց ի՞նչ։ Հստակ։ Խմբեր։ Ահա։ Անկապ բաները կան իհարկե։ Անկապ բաներ շատ կան, դրա մասին չի խոսքը, բայց լավ բաներ էլ շատ կան։ Հա, բան չասի, այո։ Այո, այո։ Կարո՞ղ է սալանթացքում պետք է սա կոճկաց լինեի եւ ավելի լավ էր, հա։ Խեստում միշտ ամենավերջում սենց գնում։